ես մի դայ շրջանի փոքր անվականում սովորել եմ այդտեղ միջնակարգ դպրոցում։ Միշտ փոքրս երազանքս եղել է, որ ուսում ես շարունակեմ Շղան համալսարանում։ Միշտ համբուծումս դա եղել, որ դառնամ բժիշկ։ Ինչ որ չափով հիմա այդ ուղին կիսով չափով անցել են, արդեն 5-րդ կուրսում եմ սովորում, սովորուս հետ մեկտեղ նաև աշխատում եմ ռեգիոնալ հոսպիտալում, Թբիլիսիում։ Այսօր պարգևատրելու են ինձ որպես առաջատեմ էկթան, քնությունները որպես բարձր պալերով հանձնած էկթան։ Բազմաթիվ խմբեր էին մասնակցում այդ քնությանը, տեստավորմանը, դրանցից մեկը ես եմ, որ հավաքել եմ բարձր պալեր, 100% պալեր, չնայած շատ դժվար համատեղել դասերը եւ աշխատանքը, քանի որ գիշերային ռեժիմով աշխատանք։ Բայց եթե մարդը ցանկություն ունի, եթե ինչ-որ նպատակ ունի ապագայի հանդեպ, եթե ցկտվի, ամեն ինչ կստացվի։ Մի խոսքով, ինձ համար սա մեծ շանս էր այստեղ աշխատել, ու ես այսօր շատ ուրախ եմ, որ Evex-ը, կոնկրետ Evex-ի կազմակերպությունից այսօր պարգևատրելու է, ու ինձ համար այսպես սա մեծ իմպուլս էր, որ ես ավելի մեծ տեմպով շարունակեմ ուսումս։ Ենթադրենք ավարտեցիք ասպիրանտուրան, արդյոք ցանկություն ունեք վերադառնալու Նինոց Մինդայ մունիցիպալիտետ եւ աշխատանքը շարունակելու այնտեղ, եթե հնարավորություն ընձեռնվի։ Ճիշտ ասած, այս մասին դեռ չեմ մտածել։ Ժամանակը ցույց կտա, դեռ սովորեմ, դեռ ավարտեմ, հետագայում Կերևա։ Հիմա դոկտոր չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Մադլոգաս գիղտիտ մոգձանելիշտուս, ոյլաս գիլոցակ պրևանդել դրես, էրցնելի սայրդը շորիսը դրես։ Հեգիոնուլի հոսպիտար, լիան չեդրիշվիլի, Հանոս Հաշանիան, Եկատերին է բեգիաշվիլի, հարդունակ ակուշացել,